Մայդենի 4-րդ դասարան, դաս 5։ Սիլվա Կապուտիկյան։ Տղայիս։ Դու՞ ես սովորում գերազանց տղաս։ Գովասանագրեր դու, դու տուն չես բերում։ Եվ ծնողական ձեր ժողովներում բարի նախանձով չեն նայում վրաս։ Նեղում է ստատիտ հոգու հետ խաղում։ Ուշ կտորերով գնդակին տալիս։ Եվ հարևանի ինը սրտնեղում աղմուկիդ համար գանգատե գալիս։ Տեսնում եմ անշուշտ Բայց երբ խնամքով ծածկում ես թախտին ննջած տատիկին, երբ ոչտի սباحին դու աչքի տակով հետեւում ես իմ խոսուն հայացքին, երբ տան մրkerchief-ից բաժին է ստանում մեր դռնապանի փոքրիկ տղային, բակում կրվելի սպասպան է կանգնում ու ժեղի зерքից դուժած տկարին, տեսնում եմ տղաս, տեսնում եմ խորքից, որ այդ խորթու բորթ քո կղեվիտակ կան հանքեր հարուստ ու ոսկու երակ։ Բոխում է խորքում մի զու լալ հոգի։ Գուցե չես փայլի դիրքով ու ձիքով, աստղ չես դառնա ոչ մի երկանկյուն, բայց բաց վիր, զդվիր ու փայլիր հոգով, մարթուն ջերմացրու լույսով կոմակուր։ Մարտ յեղիր worthis, մարտ մնակյանքում։ Սիլվա Կապուտիկյան։ Ուղագրական բառերն են՝ թաղթ, աշտպան, խորթու բորտ, միրգ։ Իմաստախոսություն։ Գիտելիքները մարդուն կշիրեն տալիս, իսկ արարքները փայլ։ Բառերի գանձատուբ։ Աջ կողմից գտիր ձախ սյունակում գրվածների հոմանիշները։ Զտվել։ Մաքրվել, պարզվել։ Բխել։ Հորդել, ցայտել։ Ննջել, նիրհել, քննել։ Նեղել անհանգստացնել, տանջել, փայլել, շողալ, ցոլալ։ Տկար եւ วจիտ բարերի մեկական հոմանիշ եւ հականիշ գրիր։ Տկար՝ թույլ, կլինի հոմանիշը։ Տկար՝ զորեղ, կլինի հականիշը։, հականիշը Վճիտ բարի հոմանիշը կլինի զուլալ։ Հականիշը կլինի պղտոր զրընղալ, կարկաչել, շողշողալ, փայփլել բարերի արմատներով եւ խոսում բարի աճանցով կազմիր բարեր։ Զրընգուն, կարկաչուն, շողշողուն, փայփլուն։ Հարցերի եւ arachnidankneri արկրիկ։ Որթու որ լավ արարքներն են ուրախացնում մորը։ Մարթու որ հատկանիշներն էс ամենից բարձր գնահատում, որն է բանաստեղծության հիմնական միտքը։ Մայրն ի՞նչ խորութ է տալիս ворթուն։ Այս հարցերը դուք քննարկեք դասարանում կամ ցնողների հետ։ Շարունակիր շարքը. գովասանագիր, գովասանագրեր, ձեռագիր, ձեռագրեր, օրագիր, օրագրեր, հերագիր, հերագրեր, պատվոգիր, պատվոգրեր։ Պատմությունների եւ զրույցների ժամբյոг։ Ինչպեսին կուզեմ լինել վերնագրով շարադրություն գրիր։ Պատմիր քո ճանաչած ազնի մարդկանցից 1-ի մասին։ Բանաստեղծության մեջ գտիր թակուն եւ պաշտպանել բարերի իմաստն արտահայտող բառակապակցությունները։ Թակունը կլինի աչքի տակով, իսկ պաշտպանելը պաշտպանես կանգնում։ Երակները մարդու մարմնի այն անոթներն են, որոնք արյունը հասցնում են սրտին։ Բայց ոսկու երակ վոսկու երակ են կոճում հանքահարի այն բարակ շերտը, որից ոսկի են ստանում։ Պարզ է, չէ՞ որ դա խիզտ թանկարժեք շերտ է։ Սողոմոն Մկրտչյան, Թակավորն ու հողագործը։ Գառնանային արևոտ մի օր, երբ թակավորն իր շքախըմբով ворսիեր գնում, տեսավ, որ Զարամյոլ մի ծերունի անկուզանի է տնկում արվի ապին։ Նրա կնճռապատ ճակատը վողված էր քրտինքի կաթիլներով որոնք գոհարների պես շողշողում էին արևի տակ։ Թագավորը սանզահարեց իր նժույգը, ողջունեց ծերունուն ու ասաց. Բարի հայրիկ, ի՞նչն է քեզ ստիպում այդպես չարչարվել ու քրտինք թափել։ Չէ՞ որ անկուզենին շատ ուշ է պատուղներ տալիս, եւ դու դժվարդ ես նրա պատուղները վայելես։ Տեր արքա ասաց ծերունին. Եթե քո թագավոր հայրը քեզ ժառանգություն չթողներ իր գահը, ոսկով ու ակներենով Դու ինչպես կարող ես մի ամբողջ երկիր կառավարել։ Հայրանի ծառն ու այգին╚ հողագործի գանձերն են։ Մեր ապապերը ծառեր են տնկել, որոնց ըտուղը վայելում ենք։ Մենք ել նույնը պիտի անենք մեր զավակների ու թորների համար։ Կեցես, իմաստուն ծերուկ, ասաց Թակավորը եւ դառնալով վեզիրին հրամայեց, որ գեղջուկին 10 ոսկի բարքեւին։ Ծերունին ոսկիները վերցրեց, շնորհակալություն հայտնեց Թակավորին։ Եվ ապա դառնալով դեպի նոր տնկած ծառը մրմնջաց։ Գոհեմ քեզանից իմ փոքրիկ ընկուզենի, թող քո պտուղն ան սпарլինի, կյանքդ երկար։ Ինձ օրտնելու փոխարեն ծառին է սորտնում ծերուկ, ասաց թակավորը։ Ախրսա ինձ բարիք տվեց ոչ թե 5 կամ 10 տարի հետո, այլ հենց հիմա, պատասխանաց ծերունին։ Ուղագրական բառերն են. զարամյալ, կեցես, եղջուկ, շնորհակալություն, ընկուզենի առած ասացվածքներ աշխատանքը առակինությունների աղբյուր է քրտինքն աշխատանքի արցունքն է իմաստախոսություն ով շատ է աշխատում յերջանկությունը նրան է բաժին ընկնում մռերի գանձատուբ օրնեն նշանակում է աղօթքով մեկին բարին ցանկանալ մաղթել եւ մեկի անունը շնորհակալությամբ հիշել նրան գովել բառը որ իմաստով է կօրցացվել այս պատմության մեջ Բար օկտագորձվել է երկրորդ իմաստով՝ մեկի անունը շնորակալությամբ հիշել, նրան գովել։ Շքախում, զարամյալ, սանզահարել, անսպարբարերը դիր համապատասխան իմաստների կողքին։ Շքախում՝ թակավորին կամ բարձր աշտոնյային ուղեկցող զինված մարդկանց խումբ։ Զարամյալ՝ շատ ծերացած ծեր։ Սանզահարել ձանձ քաշել, իրեն ենթարկել, զսպել։ անսպառ, անվերջ, չվերջացող, չսպառվող։ գրիր ողջունել, ապքել, չարչարվել բարերի հոմանիշները։ ողջունել, բարևել, ապքել, նվիրել, չարչարվել, տանջվել։ գրիր դժվար, գոհ, ուշ, երկար բարերի հականիշները։ Գժվար, հեշտ, գո, դժվար, հեշտ, գոհ, դժգոհ Ուշ, շուտ, երկար, կարճ։ Ակնեղեն նշանակում է թանկարժեք քարեր եւ նրանցից պատրաստված զարդեր։ Ինչպե՞ս կբացատրես. ոսկեգեն, արծաթեղեն, բարերը։ Ոսկեգենը ոսկուց պատրաստված զարդերն են, իսկ արծաթեղենը արծաթից պատրաստված զարդերը։ Հարցերի եւ առաջադրանքների արգիք։ Թագավորն ինչու գովեց ծերունուն եւ 10ը ոսկի տվեց նրան։ Ծերունին ի՞նչն էր համարում ամենակարևոր գանձը, ինչին էր տեղ տվել իր սրտում։ Ինչ է կարծում, ծերունին միայն <th>թակավոռի տված ոսկու համար շնորհակալություն հայտնեց цаրին։ <th>թակավոռը ծերունուն քաջարելեց կեցես բարով։ Խրախուսանքի ուրիշ ի՞նչ բարեր ու արտահայտություններ գիտես։ Պատմությունների եւ զրույցների զամբյուղ։ Անկուզանու եւ անկուզի մասին տեղեկություններ հավաքիր եւ հաղորդիր ընկերներին։ Բարի գործի պատողները վերնագրով շարադրություն գրիր։ Դաթարի պա։ Այս նկարներն ինչ մասնագիտություն կամ զբաղմունք են հուշում ձες։ Առաջին նկարը հուշում է բժշկության մասին, երկրորդը խոհարարության, երրորդը վարսավիրության, չորրորդը ճկնորսության, հինգերորդը՝ կար ու ձևի, դերթակության, վեցերորդը հողագործության եւ յոթերորդը՝ երաժշտության մասին։